Հունիսի 3-ին ընկած ժամանակահատվածում Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գոտում հակառակորդը հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է շուրջ 200 անգամ, այդ դիրքապահների ուղղությամբ արձակելով ավելի քան 2000 կրակոց։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը շարունակում են վստահորեն իրականացնել մարտական հերթապահություն, անհրաժեշտության դեպքում դիմելով նաև պատասխան գործողությունների։ Հունիսի 7-ին Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարար, Պաշտպանության բանակի հրամանատար գեներալ լեյտենանտ Լևոն Մնացականյանը ընդունել է ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ դեսպան Անջեյ Կասպշիկին։ Հանդիպման ընթացքում մտքեր են փոխանակվել շփման գծում տիրող օպերատիվ մարտավարական իրադրության և հակամարտության կարգավորման ուղղությամբ տարվող ընթացիկ աշխատանքների վերաբերյալ։ Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարար, Պաշտպանության բանակի հրամանատար գեներալ լեյտենանտ Լևոն Մնացականյանի մոտ հունիսի 9-ին կայացել է ընդունելություն, թվով 21 նախապես հերթագրված քաղաքացիներ ու զինծառայողներ բանակի հրամանատարին ներկայացրել են իրենց ուզող հարցերն ու խնդիրները, որոնք մասնավորապես վերաբերում էին բնակենցաղային պայմանների բարելավմանը, իրավական, սոցիալական և այլ ոլորտների։ Այն հարցերը, որոնք որ անհրաժեշտ է նաև լրացուցիչ ուսումնասիրել համապատասխան ծառայությունների միջոցով, կազմակերպվում է և կար ժամկետում պատասխանվում ինչպես ինձ այնպես է քաղաքացիական անձանց մտահոգիչ հարցերին։ Գեներալ լեյտենանտ Լևոն Մնացականյանը հանձնաժողովի անդամներին հանձնարարել է քննարկել և օրենքի սահմաններում անհրաժեշտ և հնարավոր լուծումներ գտնել զինծառայողների և քաղաքացիների կողմից բարձրացված խնդիրների, իսկ որոշ ներկայացված հարցերը լուծվել են տեղում։ Վերջում հավելենք, որ նմանատիպ ընդունելությունները կրում են պարբերական բնույթ։